Վանաձորում սպասվող տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում Հայաստանի Հանրապետական կուսակցության համամասնական ցուցակի առաջին համար Մամիկոն Ասլանյանը ցուցակի մի շարք անդամների հետ եղավ նախ Կարեն Դեմիրճյան 6 շենքի Բաքում։ Այստեղ Ասլանյանին ու թիմակիցներին սպասում էին շենքի գրեթե բոլոր բնակիչները։ Առաջին ու գլխավոր ակնկալիքը, որ ունեն վերջիններս Մամիկոն Ասլանյանից, այն է, որ ընտրվելու դեպքում ստեղծի աշխատատեղեր ու էլի բազմաթիվ հարցեր, օրինակ ճանապարհաշինություն, գիշերային լուսավորության ապահով Vom pătrăcea ճախպահանություն եւ այլն։ Ուզում ենք երիտասարդներն ըլեն իրանց մեծ հասակ ծնողների մոտ, որպեսզի ծնողները թիկ ու թեյ ու թիկ ունենան։ Մամիկոն ջան, խնդրում ենք աշխատանքային տեղը ստեղծեք երիտասարդ տղաների համար։ Մամիկոն Ասլանյանը լսեց անխտիր բոլորի պահանջներն ու ակնկալիքները։ Դրանք բնականաբար միանգամից կյանքի չեն կոչվի, արձանագրեց Ասլանյանը, բայց սպասվող աշխատանքները հուսադրող են։ Վանաձոր ընտրություններից հետո շատ արագ կբացի նորեջը։ Արդեն քննարկվում են ներդրումային մի շարք ծրագրեր, չեն եկել խոստումներ տալու, եկել են վստահեցնելու, որ բոլոր ջանքերը կենտրոնացնելու են հանուն բոլոր վանաձորցիների համար ցանկալի արդյունքի։ Այս պահին արդեն իսկ փաստաթղթային մակարդակով մեր թիմը, մեր նախաձեռնությամբ, նաև իմ միջնորդությամբ հասել է նրան, որ վերջին 15-20 տարիների ընթացքում աննախադեպ Վանաձորում ֆինանսական ներդրումներ են լինելու, կառավարության կողմից արդեն իսկ խոստում կա մոտ 20 միլիոն դոլարի ներդրում անել Վանաձոր քաղաքում, սկսած աղբահանությունից, ենթակառուցվածքների զարգացումից և վերջացրած ճոպանուղու շինարարությամբ, որը նաև իր հետ կբերի քաղաքի զարգացման առաջնահերթություններից մեկը, այսինքն տուրիզմի և նաև մեր Բաքից հենց մեր ընկերը մանկական, որը հիմա Իտալիայում է, Գագիկ Սարուխանյան, խոստացել է անձամբ ինձ, որ քաղաքում 1000-ից 1500 կարի արտադրության նոր աշխատատեղ է բացելու, պաշտոնապես առաջի անգամ մեր Բաքում հայտարարում եմ 90-ից 120 000 դրամ աշխատավարձով։ Ու այս պահին գոնե այդքան խոստումնալից կապիտալով մենք մտնում ենք պայքարի մեջ, հույս ունենալով, որ հետագայում նաև կարողանանք Վանաձոր քաղաքի համար ապահովենք ֆինանսական ներարկումներ, որ քաղաքը իր վաղեմի կորցրած այդ կանաչ, բարի, սիրո ու երիտասարդության քաղաք լինելու վերնագիրը նորից վերագտնի։ Մտերմիկ զրույցը առաջին կանգառում տևեց ավելի քան 1 ժամ, քաղաքականությունից մինչև այլ հարցեր ու քննարկումներ։ Համակաղաքացիներով անկաշկանդ շփվեցին, հանդիպման գրեթե ավարտին վերջիններից միացավ Ֆրանսիա-Հայ բարերարը, ով Ասլանյանի ընկերն է, նա էլ բարի լուրով էր եկել, մի շարք ծրագրեր է պատրաստվում իրականացնել Վանաձորում, բայց այս ամենի մասին նախընտրեցին քիչ խոսել, թող անակնկալ լինի։ Հանդիպումից եզրակացությունն էլ հետևյալն է. բոլորը փոփոխությունների են սպասում, Վանաձորի նորեջը կերտող թիմը գալիս է այդ փոփոխությունները բերելու։ Գիտենք, ժողովրդի խնդիրները բազմազան են, բոլորն էլ սպասում են եւ փոփոխությունների, եւ այդ փոփոխությունները լուծողների։ Մամիկոնը այն մարդն է, որ բոլորիդ համար, բոլորիս պիտի ծառայի, իսկապես դաշտ է մտել, այս քաղաքական դաշտ է մտել, ոչ թե իրեն, իր համար, այլ հասարակությանը, Վանաձոր քաղաքին ծառայելու համար։ Դրա համար նաև կոչ ու խնդրանք մեծ մասը նաև իմ աշակերտներից են, որ անպայմանորեն մենք ընտրենք Մամիկոն Ասլանյանին, որովհետև նա արժանի է։ Ինքը արժանի է։ Իմ ընտանիքի մտերիմների միակ թեկնածուն է։ Հաջորդ կանգառը այսպես կոչված էլեկտրոֆիկացիա թաղամասն էր։ Երկհարկանի շենքի բնակիչները Մամիկոն Ասլանյանի ու նրա թիմակիցների հետ հանդիպեցին ու առաջին խնդրի մասին, որ խոսեցին, շենքի գազաֆիկացումներ։ Մամիկոն Ասլանյանը այս մասին գիտեր մինչև հանդիպման գալը, խնդիրը ուշադրության կենտրոնում կլինի, լուծումն էլ չի ուշանա, վստահեցրեց Մամիկոն Ասլանյանը։ Հիմա ես խոստացա, որ որոշակի փայտանյութով կարողանանք թե անտարտեսության հետ այդ մարդկանց օգնենք, գոնե իրանց ծմերվա վարելիքի հարցը լուծվի, ու իհարկե ոչ հիմա, միջև որ իրանք այդ տնտեսած գումարներով փայտանյութի գոնե գազի հարցը կարողանան լուծեն։ Իսկ թե այդ պայն ամենաօպտիմալ լուծումը դա է, որովհետև երբ որ նախագիծը նայում ենք, նախագծով մեծ գումարը, այս մարդիկ միանավակ չեն կարողանալու այդ գումարը տան։ Դե գիտեմ, որ դեմս տղամարդա կանգնած իրա խոսքի տերը կլինի։ Երկու թաղամասերում էլ Մամիկոն Ասլանյանը թիմակիցների հետ ներկայացրեց իրենց նախընտրական ծրագրերը, վստահեցնելով, որ Վանաձորի նոր էջը գրվելու է առանց արձանագրված խնդիրների մեծ մասի ուշադրությունից դուրս չի մնալու և ոչ մի բակ ու թաղամաս։